Բողոքները մարտի 16-ին կարարության որոշումով Հայաստանում հարតարձակ կարգ դրությունը ցեյցական կարարությունն այդ որոշման հիմքում դրել էր համանալդրության առաջին հոդվածով համանած սոցիալական պետական բաղադրիչը եւ Հայաստանի հանրապետության համանալդրության երրորդ հոդվածով համանած մարթու որպես բարձրագույն արժեք հանդիսանալու համանալդրական կառխավիճակը Սակայն ինչպես տեսնում ենք այդ նորմը ինչոր իմաստով ըտանկվում է կամ որոշիչ իրավաբաններ այդ մասին ահազանգում են նաեւ սոցիալական ցանցերում վտանգվել այդ սկզբունքը։ Ինչ հետանքներ կարող է հանգեցնել այդ իրավիճակը եւ արժեք ստեղծված իրավիճակում արտակարգ դրության հայտարարումը բխում է սահմանadrության տառից, այլ գործողություններ, այլ ռեժիմեր հարկավոր, որտեղս իրավապանը է մարծնում։ ես կարծում եմ, որ սա ընդհանուր առմամբ համարժեք արձագանք է ստեղծված իրավիճակին ասենք երկու ամիս առաջ եթե սարանուր։ Ուշացած էր։ Իմ կարծիքով մարտի араշի քեսին մենք ուշացանք։ Մի քիչ ավելի շուտ պետք էր դանել, որովհետեւ եթե մենք այսօր արդեն 500-ից ավել ունենք, բնական է որ այդ զարգացմանը ավելի շուտ են սկսել քան միջավន្սի 16-ը։ Բայց բոլոր դեպքերում մենք ունենք այն ինչ որ ունենք։ Այսօրվա այս, այս արտակագ դրության իրավական ռեժիմը, որպես կառոցակարգ որ աշխատում է, դա իմ կարծքով համաժեք արձագանք է ստեղծված իր, կր իրա։ Ես կկրեմ դա ստեղծված իրավիճակ։ Այսինքն յուրաքանչյուր անգամ պետք է անհատական մոտեցում ցուցաբերվի։ Վաղը կարող է մենք ավելի շատ ուզենք հասարակությանից մենք չէ, կառավարությունն ի քան սա է։ Ո՞վ է պատասխանատու ու կրում այդ ուշացման կամ բա չհապաղելու կամ ո՞վ է խոսք իրավական թե քաղաքական պատասխան։ Իրավական եւ քաղաքական։ Իրավական պատասխանատու դա անդատներն են դա դա պետք է որոշվի թե կա խախտում թե ոչ ապացտների իմ անվրա ոչ թե որ օրենքը ավելի վաղ չի հայտարարվել արտակարգ դրություն կամ որ առաջի չվերթները որպիսի մարտիկ կարան դա կամ պետք է վարչական պատասխանատվություն ենթադրի կամ քրեական պատասխանատվություն պետք է ենթադրի դա պետք է արդեն process սկսել եւ տեսնել եթե դրաမှာ կան օրենքով սահմանված իմքերը պետք է սկսվի գործընթաց որը ինչ-որ ըստերության դատավարություն է Կամ վարչական կամ քրեական ու վարչական վարույթ կամ քրեական։ Ուզում ասեմ դրա վերաբերալ դրա մասին կան կարոցակարքեր։ Իսկ քաղաքական պատասխանատվության համար ես սուղակի դժվանում եմ ասել, որ եթե ես քաղաքականությամ չեմ զբաղվում, դժվանում եմ ասել։ Դա քաղաքական գործիչներին պետք է ասել։ Իրավական եթե իրավական պատասխանատվության վերաբերալ, ասենք կան օրինակ հանցավոր ամputացիա, որը պաշտոնատար անձի կողմից, որ իր պարտականությունը չի կատարել հանցավոր ամputացիա, ասես օբյեկտիվ հատկանիշները կան կամ ը վարչական պատասխան չեն իմքերը կան ապա դրա վերաբերյալ պետք է սկսել պրոցեսը